WCIT 2019. Սովորիր, ստեղծիր և գործակցիր նորարարների, երազողների ու փոփոխություններ անողների հետ։ Այս հոլովակը պատմում է, թե տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային կոնգրեսին Հայաստանում IT ինչպիսի իրարանցում է լինելու։ Ավելի քան 60 երկրից ՏՏ ոլորտի 80 թելադրողներ պիտի Երևան գան ու քննարկեն աշխարհի թվային ապագան ապակենտրոնացման ուժը խորագրի ներքո։ Մեծ աշխատանք արդեն արվել է, բայց դեռ անելիք կա։ Հայաստանի բախտը բերել է ունիս փյուրք, որն իրեն աջակցում է։ Կառավարությունը նույնպես ձեռքը ծրագրի զարգերակին է պահում ու գիտի, որ զարգացման ներուժը նաև այս ոլորտում է։ Տեղեկատվական տեխնոլոգիաների և ծառայությունների համաշխարհային դաշինքի գլխավոր քարտուղարը Երևանում միացել է նախապատրաստական աշխատանքին։ Ասում է, Աշնանը մեծ ուղեղներով փոքր Հայաստանը համաշխարհային քարտեզի վրա խոշորացույցի տակ կառնվի։ Ալեքսանդր Եսայանի համոզմամբ տեսանելիությունից բացի WCIT 2019-ը հայկական ՏՏ-ին ներդրումներ կբերի։ Արդեն ունենք ընկերությունների խումբ, որոնք երկու ամիս ուզում են այցելել Հայաստան, որպեսզի գնահատեն մեր ոլորտի, այսպես ասած, հնարավոր պոտենցիալ ներդրումների հնարավորությունը։ Երևան կգան 10-ից ավելի երկրների բարձր տեխնոլոգիաների նախարարներ, խոշորագույն բանկերի ղեկավարներ և հնչեղ անուններով այլ դեմքեր։ Օրակարգում սմարթ քաղաքների կառավարման, թվային առևտրի և ռազմարդյունաբերության ապագան կլինեն դրոններ, ռոբոտների մարտեր, արհեստական բանականություն։ Որն է ինքը, որ մենք բարոյապես թե ընդհանուր պետք է թողնենք արհեստական բանականության որոշումներին, այսօր կան երկրներ, որ անգամ դատավարության որոշ դեպքեր կան, որ արհեստական բանականությունը կատարում այդ որոշումը, մարդը մեղավոր է, թե մարդը անմեղ է, արդյոք դա էթիկական է, արդյոք դա ճիշտ է, որն այն սահմանը, որ պետք է թողնել արհեստական բանականության։ Տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարն էլ ասում է, այս համաժողովը կբացահայտի նաև, թե երկրներից յուրաքանչյուր որ դիրքում և ինչի կարիք ունի, իսկ Հայաստանին նոր գույն կտա։ Տեխնոլոգիական առումով քարտեզի վրա էլ ավելի կուժեղացնի Հայաստանի դիրքը, որովհետև Հայաստան, հիմա Հայաստան ասելով, այնպես չի, որ բոլորը հասկանում են տեխնոլոգիաներ, զարգացում, հայտեք։ Հայաստան ասելով բոլորովին այլ բաներ են հասկանում և այստեղ մենք PR-ի էլեմենտի խնդիր ունենք, նոր իմիջ սարքելու խնդիր ունենք դրած, որը կարծում եմ, որ կոգնի, որպեսի մենք լուծենք։ WCIT 2019-ը կլինի Հայաստանի անկախ հանրապետության պատմության մեջ ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովից հետո երկրորդ խոշորագույն միջոցառումը։ Հասմիկ Առաքելյան, Տիգրան Բաբայան, Էդգար Դավթյան, Ռուրեր։